Ստեփանակերտը համաձայնել է Բերձորի Միջանցքով և Ակնա Ստեփանակերտ ճանապարհով հումանիտար բեռների համաժամանակյա տեղափոխմանը, այս մասին հայտնում են Արցախի տեղեկատվական շտաբից, հաշվի առնելով երկրում խորացող աղետն ու անվտանգային իրադրությունը, Արցախի Հանրապետության իշխանությունները որոշում են կայացրել ընդունել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Ստեփանակերտի գրասենյակի և խաղաղապահ առաքելություն իրականացնող ռուսական զորախմբի հրամանատարության համատեղ առաջարկը Բերձորի Միջանցքով, Գորի Ստեփանակերտ Մայրուղով և Ակնա Ստեփանակերտ ճանապարհով հումանիտար բեռների համաժամանակյա տեղափոխումը Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի մեքենաներով արտասահմանյան ցակում ունեցող բեռներ։ Գործընթացի կազմակերպումն անհրաժեշտ է ինչպես մեր քաղաքացիների կյանքին ու առողջությանը սպառնացող վտանգները չեզոքացնելու, այնպես էլ Բերձորի Միջանցքով հումանիտար բեռների հետագա տեղափոխումն ապահովելու համար։ Տեղեկացնում ենք նաև, որ միջնորդներն աշխատանք են տանում Արցախի և Ադրբեջանի պաշտոնական ներկայացուցիչների հետ հանդիպում կազմակերպելու ուղղությամբ Հանրապետությունում լարված հումանիտար և անվտանգային իրավիճակը թոթափելու նպատակով, ասված է հաղորդագրության մեջ։